Պորտիրոջը ղորջը Փարքիսուսին Սուրբ գրքի մեջ գրվածա որ նեղությունը երբար չի դիվելու ենից փոր այսօր մենք քաշում ենք համոզված ենք որ մի օր կա որ են բոլոր դժվարություններից նեղություններից որ թե մեր կյանքի մեջ է թե մեր ընտանիքների մեջ է թե մեր ազգի մեջ է աստված շուտով իր ողորմությունը պիտի անի Փարտ ጢրոջը ղորեր եղբայրներ Ես ուսումն եմ մի քանի րոպե սուրբ գրքից միտեղ կարդալ եւ մի քանի մտքերի հետ խորթակցենք մեկս մեկ ու հետ եւ որից հետո պետք է աղոթենք։ Տեսեք, սերներ աշխարհի մեջ այսպիսի մի հատ հասկացողություն կա, մի այսպիսի խոսակցություն, կասում է, կա, ամենալավ ապաշխանությունը դա հարցակումն է։ Եվ հոգեվոր կյանքի մեջ էլ որ ביਸੀਂ մենք կարողանանք Մեր հաղթական կյանք ունենանք, մենք պետք է հասկանանք ծիրոջը, հաղորդենք ծիրոջը, այդ վայելենք ու ուրախոսկով ապրենք։ Ռոմեացիս առաջի գլխից ես մի քանի ամառներ պիտի կարդամ, եւ մի քանի մտքերի վրա պետք է մեր ուշադրությունը կենտրոնացնենք։ Ռոմեացիս առաջի գլուխ մեզ բոլորիս համար եմ կարդում 14 համարից, որով հետև ես հույներին եւ բարբարոսներին, իմաստուններին եւ անմիտներին պարտական եմ Անպես իմովսանան հոժարել եմ ձեզ, որ հրում եք ավետարան քարոզել, որովհետև ես Քրիստոսի ավետարանը ամോട് չեմ համարում, որովհետև Աստծո զորությունը փրկելու ամեն հավատացողին առաջերա յետքը հույն, որովհետև Աստծո արդարությունը նրանով հայտնվում է հավատքից հավատքի մեջ, ինչպես գրված է, թե արդար հավատքից կապրի որովհետև աստո բարգությունն երկընկից այդում է մարդկանց ամենամ bárշտության եւ աներավության վրա որ ճշմարտությունը աներավությունով են բռնում։ Ձերներս, ցեղ մի քանի մտքեր կա, որ ուզում եմ հակերճ ուշադրություն դարձնենք։ Առաջին միտքը՝ առաքյալը շեշտում ասում, որ եթե ես հույներին, bárbarոսներին, իմաստուններին, անմիտներին, այսինքն բոլորին պարտական եմ։ Ես բոլորին պարտական եմ։ Հույնը հայա վրացիա թուրքա իմաստուն ահիմարը մեღավոր ասուր փարթար ասում ես բոլորին պարտական եմ ինչու ամարը պարտական գուրեր իղբարներ այդ ինչ երեղել էս մարտի կյանքի մեջ որ էս մարտ ասում ես բոլորի համար պարտական եմ որովհետև շարունակության դեպքում ասում իմով սաննան հոժարել ծես որ հրում եք ավետարանը քարոզել որտեւ Պողոս արաքալին ինքը այդ ավետարանի ճշմարտությունը այդ Քրիստոս լույսը հանդիպել էր։ Եվ երբ որ մենք տեսնում ենք Պողոսի անցած ուղին, անցած կանքը, ամենտեղ որտեղ որ այս մարդը կաննում է, ի՞նչ էր ասում։ Եվ որ կանգնեց Երուսաղեմում, երբ որ կանեց Ագրիպաս Թակավորի արքեվ, երբ որ Ռոմում կանգնեց, այս վկայությունն է տալիս, ասում է՝ ես մեղավոր մարդ թեի Գնում եய் որ քրիստոնյաներին ձերփակալում շատերին ձերփակալել էի։ Երբ որ Ստեփանոսին սպանում էին ես կամակից էի։ Բոլոր սպանողների հանդերձներն իմ մոտ էր։ Ես Երուսաղեմը լցրել էի բանտերով, սպանել էի բազմաթիվ քրիստոնյաների։ Գնում եய் Դամասկոս, որովհետև այնտեղ էլ նորից մարդկանց տանջեմ, սպանեմ, բանտեր գցեմ եւ ասմա ճանապարին մի հատ լույս տեսա։ Եւ մի ձայն լսեցի որ ինձ ասում էր սավուք սավուք դժվար է քեզ հտանին քացի զառնել եւ հանդիպեցի Հիսուսին եւ այդ վարքանից ասում է իմ կյանքը փոխվեց ի՞նչ էր անում այս անznավորությունը բոլորին վկայում է որ հանդիպել է Հիսուսին որ Քրիստոս աստուորթին աստված ա որնա կյանքը որնա հավիտենական ճշմարտությունը որ այդ քրիստոնությունը քրիստոսը ոչ թե միած միքա ոչ թե միած Իլյուզիա ոչ թե մի հատ գաղափարա, ոչ թե մի հատ հասկացողությունա, այլ նենքանի անznավորություն է, սիրո հայրն է, սիրո աղբյուրն է, եւ այդ ցերը ինքը վայելելով բոլորին տարածում է այդ ցերը, քուրեր եղբայրներ։ Ով կարող այդ ցերը տարածել, ով կարող այդ Քրիստոսի մասին վել ովոր որ, -որ ճանաչի մանրան։ Եվ առաքյալը ինքը համդիպել է, առաքյալը ինքը ճանաչել է։ Մեր մեծ սերունդներս Իմ տարիքի ու բարձր սերունդը մենք երկաշարժ ենք տեսել։ Եվ երկաշարժի ժամանակ 1988 թվականին ես ընկերներ, բարեկամներ, հեռու բարեկամներ, մոտիկ ընկերներ կորցրեցի։ Եվ եթե որոიცեմ այն ժամանակ իմանանք մի անznavorություն, որ կիմանար, որ պետք է երկաշարժ լիներ, որ այդքան մարդիկ պետք է մահանային, ու չասեր, ինչ կանենք մենք այդ մարդուն։ Ես ես որ ես հենց շատ խիստ գնեղայինք պատժենք ասենք այմարտ։ Գիտեի որ պետք է ալի քասեի, ով որ կհավատար այդ փլատակների տակ չեր մնա, ով չեր հավատա ինք իր ինք իրա մեղք իրա վրա։ Բայց ոչ մեկը չգիտեր։ Այսօր մենք քուրեր իղբարներ, մենք գիտենք, որ ինչ արել է Հիսուս մեզ համար։ Թեգուս կարողա թույլ ենք թե դըքարենք, ընկած ենք թանարժան ենք անկաղնանից հոգևոր ինք իրավիճակի մեջ ենք, բայց մենք սրտի մեջ։ Ես վստահ համոզված եմ այստեղ գտնվող ամեն մի անձ, իր սրտի մեջ վստահ համոզված է, որ Քրիստոս կենթանի Աստված է, որ Քրիստոս իր ամենը, որ Քրիստոս իր ամարք կանքアドը ու իր ամ բերել է ասեղ, որտեղ այդ հավիտենության համար իրան ուզում պատրաստի։ Եվ Սատանային նպատակը որն որ է, որպեսզի մենք այդ լույսի մասին, այդ ցիրո մասին թաքցնենք, վախենանք, չխոսենք։ Եվ ցավոք սրտի Շատերից կյանքի մեջ հաջողությանն ասնեմ։ Ինչու՞։ Որտեւ երբ որ մենք մեղանչում ենք, երբ որ մենք տկարանում ենք, մեր լույզները փակվում է, մեր բարանները փակվում է, եւ մենք ակամա չենք, մենք վախում ենք, վախում ենք որ վկայենք, որտեւ գիտեն որ իմանած սխալի պատճառով մարդիկ պիտի ասեն, բայց եթե դու աստու որդի ես, եթե դու ինչու ա քու կյանքը այսպես։ Բայց ցիրելներ, մենք փարտ ծիրոճը։ Մենք ունենք տեր որ մեր հերը ինչպես եղբայրները շեշտեցին, նա հերա։ Գիտե՞ք, հենց ծնողի մեծությունը կարևոր ըրա մեջ, որ ինչքան էլ իրա երախեն չարություն անեմ, այդ երախեն ծնողի համար մնում է երախա։ Կարա բարկանա, կարա նեղվի, կարա պատժի Բայց դրանից նրասերը չի պատկասեմ, ընդհակառակը ավելի շատ է գուտը, շատանում է այդ երեխու վրա, որ երեխեն Տարաբանկի դժվարության մեջ է, իրասերը ավելի է շատանում այդ դժվարության Տարաբանկի մեջ գտնվող երեխու հանդեպ։ Եվ ավելի շատ է նրա վրա մտածեմ, ավելի շատ է նրա համար տարապեմ, որ այդ երեխեն դժբախտ է, որ այդ երեխեն դժվար է, որ այդ երեխեն ընկած է, որ այդ երեխեն հիվանդ է։ Դեպիսել ինձ հորսեբա, ուր վրա շարգորցիան։ Եթե ես լինեմ հորսերն ո՞մեր վրա նամես ցիլոմա։ Անկախ մեզանից նա գիտի մենք ո՞վ ենք։ Մեր մղքերը գործելուց առաջ մենք դեռ ծնված չենք, մեր մոր որովանից նա մեզ ընտրելա։ Որպեսզի մենք իրա փառքը տանենք։ Դա մարդ մեզ պետքա, վստահել է տիրոջը կուրեր եղբայրներ։ Դա մարդ մեզ պետքա, ո՞նց φωνենք, հոժարենք ասենք, դեր մենք էս մարդ կեքնենք։ Այո, ես քող եմ, ես խապեմ բայեմ, ես դատող եմ, ես բամբասող եմ, սա եմ ինձ օգնի, որ այս վիճակից դ Եվ ինքնաբերությունը պիտի hasFocusի, ասում է. Ես պարտական եմ։ Մենք պարտական ենք գուրեր իղբարներ։ Որտեղ Տեր Հիսուսը երբ որ երկրի վրա էր, ասաց. Եթե դուք ելեք, քարերը պիտի աղակեն։ Համիատնակ ինչա թեյունեմ շրջապատի մեջ։ Մարդիկ խոտի նման հնձվում են։ Մարդիկ խոտի նման ընկնում են։ Ես երբ որ ածնում եմ ես մեր սկոսրաների կոկով գլուխս բռնում եմ ու լացեմ ասեմ Օսվարդ ջան, հերթատեղ չկա մարդկանց։ Ե մարդիկ գնում են։ Եվ ուր։ Եվ ուր։ Ա մարդուխտերը մեզ օգնի, որ մենք վստահենք մեր հորը, որ մենք հավատանք Իրան, մեր վրա պարտականություն ա դրած քուրեր իղբարներ, որտեղ ոստված քեշ չի բրկել, ինչի բրկել, որ կանցնենք ստեղ նստենք, տեղը քաշենք, գնանք մեր հավեսով մեր ուզած կանք ապրենք, որ մտնածնենք ու հենց օրերն ածնի գլորիա մերն են գնանք։ Դամես բերելա որ մեն քոժարությամբ իրամասին վկայենք, մեր արած կովիրան ներկայացնենք, իրա փարկը տարածենք, որտեւ ամեն բանն այնա։ Եվ որ դու ծնվեցիր, ինչ բերեցիր քո հետ որ։ Եվ որ դու գնաս, ինչ հստանելու քո հետ։ Իշի, մի որ պետք է գնաս, ով ել որ ես։ Դրա համար Երանի նրան, ով որ, որ հասկանում ասա, Եվ առաքելըս հասկանալով ասում է՝ ես սպարտական եմ, որտեւ ասում է՝ Քրիստոսի ավետարանը մոչ չեմ համարում, որտեւ Աստծո զորությունն է փրկելու ամեն հավատացողին։ Այո, ես ավետարանը զորություն մի փրկելու քուրեր եղբայրներ։ Որտեւ ես ավետարանը կենթանի խոսքեր է։ Էս ավետարանը հենց լոգ բառեր չեն։ Էս խոսքերը հենց են մարդու գրվածներ չեն, սա կենթանի երկրյու երկընքյալ արջի խոսքերն են։ Նա կենթանի ազորավորա։ Որտես սուրգիրք էսպեսի ասեմ, նա իրա խոսքը կկուղարկի ու կբժշկի։ Այո, այդ խոսքը կենթանյա։ Եվ որ գալիս այդ չրոցած ոսկորներին կյանքա տալիս։ Այդ խոսքը երբ որ գալիս ամեռած, փթած Ղազարոսին 4 օրվա գերեզմանից հարությունն է տալիս։ Եվ որ այդ խոսքը գալիս է տարեթոսյան մեջ տարաբող կնոջը, որ ամեն ինչ վատնել էր, ոչինչ չունի, եւ որ ընդամենը հանդերցի ծայրին կը բաւ բժշկություն կտա, բժշկությունն է տալիս։ Եվ որ այդ խոսքը գալիս է 38 տարվա ընթամալուտին, որ ոչ ոք չուներ ամտերի նման անգա ծեր այնտեղ 38 տարի ու տարապը մեջ, որ մեկ իրան քչեր ջրերի մեջ, եւ որ այդ խոսքը գալիս է բժշկություն է տալիս։ Դամար քուրեր եղբայրներ, մենք պետք է հավատանք այս խոսքերին։ Պողոս Արաքյալը կորնթացի Առաջին կորընթացից 15-րդ գլխի առաջին ամարի երկրորդ համարի մեջ էսպես ասում, ասում եթե խոս կամուր բռնեք, դրա մեջ հաստատ կացեք, որով որ պետք է ի՞նչ անենք, բրկության ասնենք։ Ինչու՞ քուրեր եղբայրներ, որովհետև ցավոք սրտի երրորդ բաժինն է, որ մենք կարթում ենք, տեսնում ենք, ասում եմ, որովհետև աստո բարգությունը երկնքից այդնում է մարդկանց անբարեշտության ու անհերավության վրա։ Ինչու՞ համար մենք պետք է մարդկանց վկայենք ու խոսենք։ Ո՞տե բոլոր մարդիկ ամbarաշտությունով եւ անիճությունով բռնված են։ Եվ երբ որ այդ վիճակի մեջ են ծիրոջ բարգությունը, այդ մարդկցից վրայա։ Որպեսզի այդ մարդիկ անդարձ գործ չգնան, մենք պարտավոր ենք, որ այդ մարդկանց վկայենք, որ այդ մարդիկ դառնան ամbarաշտությունից, որ այդ մարդիկ դառնան անորոշությունից, որ համդիպեն կենթանի աշխзон եւ այդ յեկնային ուրախությունը փառքը, որ Տերը մեզ իր Սուրբերի համար պատրաստելա, իրանց հելացնի եւ իրանքել կյանք ունենան։ Եսօր մենք ինչքան ունենք հարազատներ, զավակներ, ինչքան ունենք ցուրեր, մարմնավոր եղբայրներ, ծնողներ, կողակիցներ, որոնց որդեր չեն հանդիպել ծիրոճը, որոնց որ դեռ էս արثار արարչի այդ հաղորդ չեն։ Դա մարդենս պետք է, սիրելներ, որ մենք փոխվենք։ Դա մարդենս պետք է զորանանք։ Դա մար Սուրգիրք ասում ամեն ախտեղություն, ախտ ու կեղտ մեկ դիդրեք։ Եվ ձեր վրայից ասում է՝ «Սուտ մեկ կոսանեքին մարտը՝ իրախապեպա ցանգություններով եւ նորահացեք ձեր ստեղծողի առարջի պատկերի պես»։ Թող դերում ողոր ես ողորմա քուրեր եղբայրներ։ Թող դերում ես օկնի։ Ես միフォー մենք սվերչի անգամ Ղարաբաղ էինք։ Շատ զարմացա եւ շատ ապշեցի եւ շատ ուրախացա։ Երբ որ մի հատ կնոջ հանդիպեցի, որ 4 զոհեր տվել Պատերազմին, Իրա մրմնավոր երկու ախպերը եւ իր երկու զավակ տղաները։ Եվ որս կնոջ հանդպեցի, ես չեի կարող խոսալ, ինչ ասես։ Բայց երբ որ սեցի մեր քո բան հոգեոր խոսել, ես կին ասում է՝ Փարքասու, Փարքասու, ոսում դե, ինչքան մեծ ես դու։ Ինչքան մեծ ես դու։ Որ մorte հասկանում ա որ դու բարի աստված ես, որ դու չես չարիքանողը, որ դու չես կյանք վերցնողը, դու մեռածին կնքանացնողն ես, դու ունկացին կյանք տվող ես։ Եղբայրներ քուրեր, թող Սուրբ ոգին օգնի մեզ, որ մենք իրոք լուրջ կարողանանք հասկանալ, որ մենք լուրջ հասկանանք, որ ինչի համար ենք մենք կանչված, որտեվ սա մի կարճ ընթացքա։ Ես հիշում եմ մի 30 քանի տարի առաջ, երբ որ նոր յերիտասար ծառայում ենք, Գյուգերն էին գնամ այն ժամանակ շատ ծանր էր չկար ոչ մի հնարավորություն մեքենա չկար եթե մեքենա իլքար բենզին չկար 30-40 կիլոմետր ոդկով էին գնամ հեծանիվով էին գնամ ծմերը լիժով էին գնամ ջարդված ոնց կարողանում ենք եւ որ ծառաթյուններ են կանամ իրիկունի եւ որ տուն են գαλλիս մի կտոր հաց էին գտում ու նորից դուրս են գալի քաղաք նորից սենք վազենք այցելենք բայց հми մեքենայով գնում ենք Երկու-երեք պաշտամունք կորական անում եմ, գիրիկուն հեստուն եմ գալիս, ասում եմ, այ ինձ ես մի կտոր հաց ուտեմ, մի բաժակ ջուր խմեմ ու վեր կենամ մի հատ այցելություն անեմ։ Հես նստում եմ դիվանուն, էլ աշկերես չի ծածում որ վեր կենամ։ Եվ հասկանում եմ, որ արդեն օրգանիզմս ի՞նչ արել ծերացել է։ Քանի դեռ չեն եկել Սուրբ Գիրքը ասումա դժվարության օրերը, քու լույսը գրի, քու 700-ական տարիներին, որտեվ գալու այն օրը, որ դու ասելու ես, չեմ հ望անում նրանց նայեք իրենց յիտասարներ տարեսներին իրանք ձեր տարիքին ծեզանից ամեն ձևով առողիկ են եղել թե ֆիզիկապես թե արտակնապես բայց տարիներ իրանք գործ արել են նայեք հենց ապրենք ուրեր եղբայրներ որ մեր կյանքի վերջի օրըm ոչ թե փոշման ենք որ ինչի էս չարեցինք այլ ասենք շնորհակալ ենք Տեր որ օնպետներից հավատարիմ սպեցիր որ դրեցին ինչfor բան կարողացան խանգարել քանել կեսամար արեցին եւ վերջում էլ Աշկերներս փակելուց ասենք Տեր, ընթացներս գնացինք, պատերազմս պատերազմեցինք, հավatքս սփայեցինք, հմել քաշնորով գալիս ենք քեզանից առնելու խոփառած սըսակը, թողտեր օրթնի, զորացնի ծուրեր եղբայրներ, սայա մերա միսիան, ըկայել մարդկանց, մեր ապրածով, մեր գործերով բոլոր մարդկանց, որ ամենը ճանաչեն ու դառնան մեր եկնավոր հորը, աշտան ու փառավորեն մեր Թագավորին, իր առուն փառավորվի, ամեն։ Մենք իմպետ